Հայոցներ Մաշկարիցի եւ Արմյուզի Տաղավարի Սերգեյ Սարգսյանը Նարեկ Մարկարյանը եւ մի ամբողջ ժողովու քաղաքական երիտասարդի միակ հեռուստաշոու Arm Comedy Բարև ձեզ սիրելի ռազմահայություն եթերում Arm Comedy-ն է Անչափ շնորհակալ ենք բոլոր ուղարկած մուրաբաների ու մեղրի համար Նարեկը մանրից ապաքինվումա Ինձ մեղր ու մուրաբա են ուղարկել Ալլան չի ժամին ըկել է սումհերում քիսոված ենք Sorry Իսկ այս հաղորդման մեջ դիտեք Գործազրկների նպաստների նոր մանրամասներ Ինչ են տնգացնելու հանրապետության հրապարակում Որքան պետք է լինի ուղևարձը, որ գծատերերը երջանիկ լինեն։ Երևանում տրանսվիստիտ լինելու նրբությունները։ Նոր բացահայտումներ գործազրկների նպաստի ոլորտից։ Կառավարությունը նոր թարմ փաստարկներ է բերել, թե ինչու էր դրանք հանելը ճիշտ։ Այսօրվա օրով։ Վարչապետ Տիգրան Սարգսյանն այսօր խորհրդարանում ներկасնելով 2014 թվականի բյուջեի նախագիծը ուշագրավ հայտարարություն արեց ասելով թե գործազրկներին տրվող նպաստների 94%-ը փոշիացվել է իրականում այդ գումարները ստացել են սոցիալապես ապահով մարդիկ Ոչ Հա ոչինչ հիմա սոցիալապես ապահովը ո՞րն է թող միջին խավին գոնե հասներ թեկուզ 96-94%-ը ֆինանսական միջոցների, որոնք հատկացվում էին այդ համակարգի միջոցով, չէին հասնում շահառուին։ Ոնց, բա ով էր հասնելու պատասխանատուն, Խաչիկյանը։ Աչքիս հասունանում է պահը, երբ եւս մեկ մեծի գլխից պետքա բռնենք։ Չէ, իրական ոչ մեկը գլխից չբռնեցինք այս հարցում։ Հա, իսկ ինչու համար իջեցինք այս հարցը մի հատ հասկանանք։ Ասում է այս հիմնավորումը, այո, որպեսզի արդարացվի Գործազրկության նպաստի կրճատման քաղաքականություն։ Այ հիմա ամեն ինչ ընկավ իր տեղը։ Դե ուրեմն խնդիր չկա։ Չէ, կա խնդիր։ Ասենք հանում եք նպաստը, հանեք, բայց պատճառը մի քիչ ավելի հավեսով, մի քիչ ավելի ջիգարով, հուզիչ լինի, մարսելի լինի։ Հա, իսկ այժմ նպաստը անվում է, որտեղ այն չեք կարողանում A կետից հասնել B կետը։ Ժողովուրդ, ախր մի տեսակ կան հարմարեմ զգում ամեն անգամ քեզ հարց տամ գործից կտրեմ։ Չէ, դա նենց չի, որ շատ զբաղված եմ, անավանդ գործազուրկ ու նպաստազուրկ մասնիկներս։ Հիմա ինչ ես մտածում այդ նպաստի հարցով։ Դե ընդհանրապես տրամաբանական էր, որ անեցին, մանավանդ ես ինչքան հասկացա, լրիվ ուրիշ մարդկանց էր դա գնում։ Այսինքն պրոբլեմ չունես։ Դե չէ, խոստացել են, որ ինձ նոր գործ կսովորացնեն, ասենք ասած կվերապատրաստեն։ Բայց կարող է էլի չհասնի քեզ այդ վերապատրաստումը, ասենք ուրիշ խավի վերապատրաստեն։ Ես էլ հարկերը չեմ տա։ Լավ, արի համը չանենք։ Իսկ որտեղ են լրվում այդ նպաստները, երբ 10-ից ավելի տարի դուրս են գալիս A կետից։ Մեր հատուկ փորձագետ Մեհեր Խաչատրյանը հիմա ամեն ինչ կբացատրի։ Մեհեր, շնորհակալություն տղաներ, ամեն ինչ այդքան հեշտ չէ, բայց փորձեմ բացատրել։ Երբ փոստատարը փորձում է գումար հասցնել անապահով խավին, երբեմն ճանապարհին հանդիպում է ապահով խավին, որը հիմնականում պարապած եզ է լինում եւ ամեն կերպ խոչընդոտում է այդ process-ին։ Արդյունքում անապահով խավին ոչինչ չի հասնում։ Դե որոշ դեպքերում մի քանի կոպեկ։ Մհեր ջան, բայց արդեն վաղուց փոստատարը չի տանում այդ նպաստները։ Տղերք, դա փոխաբերություն է։ Դու գիտեք, այս ապահով խավն էլ է իսկական։ Դա ուղղակի լավ պարապած միջին խավն է։ Իսկ կարելի է նույնը առանց փոխաբերությունների, այլ նորմալ հայկական ձևով։ Ձեզ հստակ հասիականություն ապահովեիք, որպեսզի այդ գործազրկության նպաստից օգտվեն իրապես նրանք, ովքեր դրա կարիք ունեն։ Այսինքն ով է մեղավոր։ Ես կարծում եմ, որ այստեղ ազգային ժողովը մեղավոր չէ, իրենց ֆունկցիաներ ապահովել ճիշտ հասիականություն։ Բայց փոխաբերությունը ավելի հավես էր։ Հա, գոնե ապոկալիպտիկ տոնով չէր։ Եվս մեկ նորություն հաջորդ տարվա պլաններից Հարկայինը ավելի ճկուն է լինելու եւ ավելի հեշտ մտնելու է տարբեր օբյեկտներ։ Քաղաքական կոմպոնենտ լինելու է, թե չէ, ռիսկային արդյոք ճանաչվելու են այն ոլորտները, որոնք չեն մտնի, այսպես ասենք, կառավարության համար հաճելի կամ ընդունելի տնտեսվարողների սուբյեկտների շարքում։ Նկատի ունեք կարող է Գագիկ Ծառուկյանը հայտնվել դիախո։ Ես այդպիսի մտավախություն ես չհայտնեցի, ես ընդհանրապես եմ խոսում։ Դե չէ, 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 ախր ինչու։ Խոսքը բոլոր մյուսների մասին է։ Հա, Հարկայինը բան չի ասում ոչ միայն իշխանությանը, այլև այլընտրանքային բիզնեսներին առայժմ։ Մենք ունենք շատ մտահոգիչ լուր կապված Լենինի արձանի հետ։ Նույնիսկ չգիտեմ ոնց ասեմ։ Քաղաքապետարն է նկատել է, որ արձանը այլևս չկա։ Ու քանի որ քաղաքի բոլոր մյուս խնդիրները լուծված են, հայտարարել են մրցույթ այդ տեղը լրացնելու համար։
Նոր մրցույթով Երևանի քաղաքապետարանը ցանկանում է ոչ միայն դատարկ մնացած տարածքն օգտագործել, այլ հրապարակը վերակառուցել։ Թե ինչպես եւ ինչ նպատակով ճարտարապետներից շատերը այդպես էլ չէին հասկացել։ Հա, կներեք մի փոքր շտկում, նկատել են ոչ թե որ մենակ Լենինի արձանը չկա, այլ ընդհանրապես հրապարակում լիքը անիմաստ ազատ տեղ կա։ Լավ, իսկ հիմա ամենավտանգավոր մասը ստացված առաջարկությունները զգայուն հերոստատողներին խնդրում ենք հիմա գնալ, ասենք, ջուր բերել։ Նրանք հիմնականում առաջարկում են ոչ թե հրապարակի վերակառուցման նախագիծ, ինչպես մրցույթներ պահանջում, այլ փորձում են լցնել Լենինի արձանի դատարկ մնացած տարածքը։ Մեկն առաջարկում է Արարատի նկարն այնտեղ տեղադրել։ Ընդ որում բնական մեծության երևի։ Ու կողքը երևի բնական չափով նոյան տապանը, հա՞։ Մյուսը եկեղեցի կառուցել, երրորդը շենքերն իրար կապող ապակե կամուրջ կամ խաչ տեղադրել։ Մեկն էլ առաջարկում է գերեզմանոց կառուցել, որտեղ պետական մակարդակով կնշվեն մեռելոցները։ Վարչապետի բարձր հովանու ներքո։ Լավ, բայց անպայմանային չի ունենան ճղտել հրապարակում։ Ճարտարապետների միությունում շատերն ասում են, որ Թամանյանի նախագծած հրապարակը Երևանի ամբողջական ավարտուն եւ գեղեցիկ հուշարձաններից է, վերակառուցման կարիք էլ չունի։ Փաստորեն դեռ հույս կա։ Իսկ ովքեր են այդ նախագծերը առաջարկում։ Երեք արդեն ցուցադրվել են ներկայացված 13 նախագծերը։ Հեղինակների անունները դեռևս չեն հրապարակվում։ Դե բնականաբար։ Բարեբախտաբար մենք գտել ենք դիմող թիմերից մեկին, որը խիստ գաղտնիության պայմանով համաձայնվել է բացատրել իր առաջարկը։ Իրանք ինչ են առաջարկում։ Տեսնենք։ Իսկ սկզբանե մեր նպատակն էր ունենալ գեղեցիկ, մեծ ինքնատիպ հրապարակ, որը կշոյեր տեղացիների եւ զբոսաշրջիկների աչքը։ Բայց հետո մտածինք, լավ է, մի բան դնենք, թող դատարկ չմնա տեղը։ Այդ պահին մեզ մոտ ծագեց մի հանճարեղ գաղափար՝ հրապարակում տեղադրել մի խորհրդանիշ, որը հարգում ենք բոլորս, անկախ տարիքից, անկախ քաղաքական հայացքներից։ Տիկնայք եւ պարոնայք, պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու Մայր քաբաբի նախագիծը։ Մայր քաբաբը խորհրդանշում է այն արժեհամակարգը, որին մենք ձգտում ենք վերջին 20 տարվա ընթացքում։ Միաթ մտածեք հլ ինքներդ, ինչի շուրջ հայերը կարող են թողնել տարաձայնությունները եւ միավորվել։ Պատասխանն ինձ թվում է ակնհայտ է։ Մենք բազմաթիվ ուսումնասիրություններ ենք անցկացրել ժողովրդի լայն զանգվածների հետ։ Հա՞։ Իսկ հրապարակի շատերվաններից կարելի է թան բզացնել։ Նո՞, այդ շատ հերո ապագայով։ Արդյոք կարող է լինել ավելի լավ նախագիծ մեր մայր հրապարակի համար։ Ո՞նց, այդ հրապարակում եք ուզում դնեք։ Հո դու կան։ Դու ընդհանրապես ճարտարապետ չես, դու քո քաբաբը կեր, հա։ Մայր քաբաբ, գեղեցկությունն ու համը կփրկեն աշխարը։ Լսի, կարող ես որ ինչ-որ սյուր բաներ են սկսում առաջարկել այդ հրապարակի վերակառուցում։ Բան, կարող է մեր ուշադրությունը ինչ-որ կարևոր բանից ուզում են շեղել։ Գիտես, հիմա որ ասացիր, կարող է, գիտես, կարող է ինչ-որ մի տհաճ անակնկալ է սպասվում մեզ։ Տրանսպորտի վարչություն, քաղաքապետարանի, մենք հաշվել էինք այսպես. ավտոբուսների համար 250 դրամ, միկրոավտոբուսների համար 200 դրամ։ Հա, այդ Լոնդոնի մարշրուտկաների համար, իսկ մեր Երևանի մարշրուտկաները այդ Երևանի համար են հաշվել։ Հա։ Բայց ես չասցին, որ մեր ժողովուրդը Լոնդոնի ժողովրդից մի քիչ ավելի վատ է ապրում։ Մեզ ասին ժողովրդի վիճակը վատ է, հնարավոր չէ։ Մի րոպե, քաղաքի տրանսպորտի վարչապետը եւ Երևան տրանսինը, նրանք մեր հետ միասին ասին, որ բանի վիճակը վատ է ժողովրդի, ասեմ, մենք էլ գիտենք, եթե մեր հարկային բեռը իջեցնեն, պայստամասերի գինը իջեցնեն, գազը անդադ թանկանում է իջեցնեն, 50 դրամ է ցանկանում։ Եվ մենք 50 դրամ ենք ցանկանում, 50 դրամ։ Մի օպե հիմա այստեղ շատ հետաքրքիր պահ։ Ստացվում է, այսքան ժամանակ է գծատերերը ամեն ուղևորից 100 դրամի վնաս էին կրում իրենց գրպանից։ Մերտեղը ամեն անգամ մի հատ էլ ստանում էին։ Հիմա իմանալով, որ միջին վիճակագրական ավանցու կամ բանգլադեշցու վիճակը մի փոքր ավելի վատ է, քան լոնդոնցու վիճակը, գծատերերը գտասիր գտնվեցին ու համաձայնվեցին, լավ, 50 դրամի վնաս կրել, ճիշտ է։ Տենց է դուրս գալի։ Բրավո։ Bravo. Բայց իրենց դիմախոսները պնդում են, որ իրականում ուղևարձը այդքան չարժի։ Իրականում այս պահին ինքնարժեքը կազմում է մոտ 70-ից 75 դրամ։ Բայց այ ձեր ցավը տանեմ, ինչի՞ ձեն չեք անում այսքան ժամանակ։ Եթե հիմա համար 70 դրամ է, մի 5-6 տարի առաջ երևի մի 30 դրամ էր։ Մենք էլ էշ 100 դրամ էինք վճարում։ Սրան ի՞նչ կասեք։ Այդ հաշվարկները, որ կատարել են մեր ընկերների կողմից, բացարձակապես ոչ մի հիմք չունեն
իրենք չեն տիրապետում առարկային, ասում են ասելու համար։ Տրանսպորտնիկ չեն էլի, տրանսպորտնիկ չեն։ Այդ չկան էլի այդ հին տրանսպորտնիկները, այդ հին սկոլան էլ չկա։ Ոչ մի բան չի մնացել։ Առաջվա տրանսպորտնիկները գործից հասկանում էին, 13 հոգի մարշրուտի մեջ նստացնում էին, մի 4-5 հոգի էլ կարում էին այն լրացուցիչ նստանել, կողքից եզերին նստացնել, մի 8 հոգի կանգնացնում էին, այն եզերին նստացնելը ասում են ձեր պայուսակը տվեք, մենք պահենք, բարդը ծխում էր, ինչ որ հայրենասիրական արտադրության ծխախոտ էր ծխում, քոքում էր ադրբեջանական կլկլոց ու կանգնում էր մյուս կանգառում, որ այդ վիճակում մի հոգի էլ ճխտի մարշրուտի մեջ։ Իսկ հիմա տենց համարը էլ չեն անում։ Չկան էլ են հին տրանսպորտիկները։ Փախել են երթուղու տնօրենները, բանդերը փախել։ 23-ը հիմի ներառյալ չի աշխատում, դեշտարունակի։ 23 երթուղին չի սպասարկվում, այն պարզ պատճառով, որ փոխադրող չկա։ Այդ երթուղները ժամանակին սպասարկվել են։ Ժամանակի ընթացքում ուղևորածքի պակասի պատճառով դարձել են անշահութաբեր։ Բա քանի հատ եկա հարմար ավտոբուսա ներկրվել, ինչ որ մեկը լուրջ սպասում էր, որ մարշրուտները պետք է նույն տեմպով շարունակեն աշխատել։ Ավտոբուսը ներկրելու պատճառով, ավտոբուսներ ներկրելու պատճառով վարորդներից 9-ը 2 տարամյա դուրս են եկել մոտից։ Գրածել ավտոբուսներ վարելու։ Վայ կորանամ ես։ Դե ինչ անենք, եկեք մոտակա 50 տարին էլի ծրված մարշրուտի մեջ երթևեկենք, որ այս մարդու վարորդները հանկարծ դուրս չգան իրա մոտից ու գնան ավտոբուս քշեն։ Լավ, այս ամենի մասին ավելի մանրամասն մեր յուրահատուկ թղթակից մեր Խաչատրյանը խոսեց այս յուրահատուկ գծատիրոջ հետ։ Դուք օլիգարխ չեք ու 30 տարիա վիլիս եք քշում, դա ճիշտ է։ Ճիշտ է։ Հենա վիլ հաստե չի, ես ու վիլիսով չեմ երեկել։ Եսով վիլիսով չեմ եկել, հիմա վիլիսը հայատում կանգնած է, իրանք դեկին նկարել են։ Քան դուք գծատեր եք, բայց վիլիս եք քշում։ Հա, ինչ անենք։ Միացած նուրբ պահ կա, էլի, որ մանը թանկացնեք վարձը, այդ ոնց որ մարդիկ ինձ գրպանության տալու։ Ես որ թանկացնում են ուսանողներին 200,000 դրամ, այդ գրպանից չի տալիս։ Ինչն են թանկացնում։ Ուսանողական ծախսերը։ Դրա համար ուսանողները բողոքում էին։ Ինչ էին բողոքի, ոչ մի բան։ Այս բողոքը միայն կատարում են ինչ-որ կուսակցություններ, ես չեմ կարող ասեմ որնա, բայց ինչ-որ կուսակցությունը հրահրում ակտիվիստներին, որպեսզի նրանք բողոքեն։ Օրինակ ես անձամբ անկուսակցական եմ ու նույնպես… Չէ, բան չունեմ ասելու։ Չէ, ես ոչ մեկին չեմ կոպտում։ Նրանք ես էլ եմ դեմ։ Ես էլ եմ դեմ։ Թո գազը գինի չցնեն, վառելիքի գինի 20 յուվերի չցնեն, ավտո պայստամասերը չացնեն, հարկային բեռը չցնեն, սա քե 50 դրամ։ Իսկ ինչի՞ չեք պահանջում հենց դա քաղաքական։ Պահանջում եք, ով է չցնում։ Բայց մենք պահանջում ենք, որ թանկացնեն։ Պահանջում եք, ոչ։ Ուզում եմ ձեզ պատմություն պատմեմ։ Ասա։ Շատ ինքը իմաստ ունեցող պատմություն է։ Ուրեմն մենք սրճարան ունենք, էլի բիզնես էր։ Ինչ որ մի պայս սկսեց գործը վատ գնալ ու եկամուտ չենք ստանում համարյա, ու կար երկու տարբերակ։ Կամ պետքա սուրճը թանկացնենք ու պահանջենք, որ բոլորը սուրճը թանկացնեն, կամ ուղղակի թողնել այդ բիզնեսը, որովհետև երևի լավ չէր ստացվում։ Ճիշտ է։ Ինչ է կարծում, որ տարբերակը մենք ընտրեցինք։ Դուք երևի թարգել եք աշխատանքը։ Այո, այո։ Հիմա մենք ենք թարգում էլի։ Մենք ենք թարգելու էլի։ Հոգու խորքում դուք չեք ուզում, որ թանկանա տրանսպորտը։ Իհարկե չեմ ուզում։ Հետո կուզի թանկանա տրանսպորտը։ Ես կներեք ուղղակի միջամտեմ։ 130 ու վերջ։ 130 ու բարեշենք։ Չէ, 130 չի լի։ Եթե հարկայինը մտավ ներս, ասես, բայց իմ փողը չեք աշխատել։ Այդ 150, բայց հարկային դաշտից դուրս է պետք է։ Բայց դու պիտի հարկային դաշտից դուրս կանաք բան մեխանիզացիան։ Ես ուզում հայ տղերքը լինեն ուժեղ, լինեն դուխով, որ կողքի հանրապետությունները, որ կողքի հանրապետությունները մանավան Ադրբեջանը Թուրքիան դողան։ Որ ասեն, դեսի դուխով տղերք են, էսի տղերք են, եկուզել սաղի մորուտը պիտի ջարդեն, կողտալով հասնե միջև Բաքու։ Հասկացար։ Ես չեմ ցանկանում, որ մեր հայտարան ճլազմլազ ալի բախը կարող են դա սկսել մարշուտքում այդ հայտղային sense ճզմված չտանելուց։ Հա՞։ Կարող ենք այդ վախը ներշնչել ու սկսել հայտղային երթուղայինում sense ճզմված չտանելուց։ Լսի, մեր լսի, այդ ճիշտ ես ասում։ Դե մարդ ես, եթե գինը թանկացավ, կա նաև դրական կողմեր։ Օրինակ կկարողնաք եւս մեկ անգամ գործի գնալ Կարքին Հայկոյի հետ, վիտամինի տղեկի հետ։ Մենք էլ ինչ-որ կարող ենք օգնենք։ Լավ, իսկ այժմ փորձենք մի փոքր բացահայտել Երևանի ահագին մութ կողմերը։ Մեր կիսաբաց լուսամուտների գործընկերներին հաջողվեց հարցազրույց վերցնել Երևանի առեղծվածային մի քանի կերպարներից ու ուղղակի չկարացանք սրա կողքով անտարբեր անցնել։ Լավ,
Հալա վաղ չի ինչ եք դες Երևան կայում։ Ես ուրեմն քաղաքապետարանի այդ կողքայգում ոչ ոչ ասենց ասած ժողովրդի լեզվով ասեմ, լավ, կոմայգի տարածքում կանգնում եմ, տրանսվիստիտ եմ։ Ես խնդրում եմ, հա, իմ լեզվում տենց բառ չկա, սա օտար բառ է ու ինչ չվերագրեք։ Լավ, ժողովուրդ հասկանել է, բայց տեսնենք ինչ խնդիրներ ունի հասարակության այս խավը, ինչ պրոբլեմների հետ է առնչվում։ Հա, ասում են, որ իրենց ճնշում են, ծեցում են, քշում են։ Տարիներ առաջ են գնում է հետևներից ցեփերով, բանով, փետերով, բան, բայց հիմա չէ, հիմա արդեն լրիվ խախանվել է, հանգստացել է, ասենք շատ նորմալ է հիմա արդեն։ Առաջվա պես չի։ Yeah, ապստեն ունենք ոլորտներ, որտեղ վիճակը լավանում է։ Բա հետո։ Դες իշքան ասել տղաներ են աղել, ասենք քարթու, չէ։ Որ ասենք եկել են ստեղ խոստացել մեզ նեղում են, հելել են ավտոներից իջել են, ծեծել են այդ մայր տերեխեքին, բա տղեքին, բանով, որ ասենք մեզ վիրավոր լատ, ասենք շատ լավ էլի անձնավորից շատ լավ ընկերներ էլ ունենք ստեղ։ Ասենք իրանքը ոսակ մեզ շատ հարգում են, ընդունում են, ոնց որ մենք կանք։ Ասենք դες ժամանակակից ասենք քարթու տղաներն են, որ ասենք շատ մեր մեջքին կայնած են։ Ժամանակակից քյարթու սա օքսիմարոնն է բարեկամներ։ Նոր ժողովուրդ ասես, մի ասա տենց բարեր։ Չէ, նորմալ բարա օքսիմարոնը։ Լավ, այս ինչ որ քյարթուների նոր տեսակ է հայտնվել քաղաքում։ Ընդհանրապես ոնց հասկանում ենք, լավ մեծ պահանջարկ ունի այս փոքր միջին բիզնեսը։ Միջին խավնա, ցածր խավնա, ոչմ արտասահմանցիներ, խոսքի պարտիկները շատ ավելի, ասենք նա մարդիկ օնակ այս հավատությամբ նախընտրում են մեր հետ ավելի շատ սեքս անեն, քան աղջիկների հետ։ Ինչու, որտեղ ասենք մենք ավելի այդ իրանց հաճույքը ավելի շատ լավ ենք տալիս, քան աղջիկները, դա դա բոլորն է գիտեն, դաժ աղջիկները իրանց բերնով են պրեզնատ գալիս։ Մոծամասնությունը ընտանիք հատեր, ասենք երեք հատեր մարդիկ են։ Հազվագյուտ է, ասենք ուտում ծամուսը չլինեն խոսքի։ Ասենք հիմա այս ուղղությամբ շատ աղջիկներ կան, որ երազում են, որ ես իրանց ծամուսը ունեմ, ինքնուրույն ինձ էսենց ոնց որ ես կամ։ Հա, դա ասենք տարին հետո ասենք սակյանքը չեմ պատրաստում, ստեմ նայել շատ եմ սիրում, հա հիմա ճահել եմ, վայելում եմ Երևանը, ոնց ասեմ սիրում եմ, հա, բայց ասենք որ ամուսնանալու եմ, հարցը ասա չեմ ամուսնանա։ Լավ, թողնեմ մի հատ լինի։ Մի հատ լսեք։ Կոնկուրս կրասատի, ասենք ունես տրանսներ կան, որ ասենք բաբշես դա չեն կայնում։ Փաստորեն շուկայական հարաբերությունների կանոններով ամեն ինչ։ Պահանջարկը կա, առաջարկն էլ կա, բայց ծխիր տնտեսական ճգնաժամ ունենք երկրում, արտագաղթա բանը, այդ մարդկանց վրա հեչ չի ուզում ազդի արտագաղթը։ Լավ տրանսի դա երկրում էլ լավը լինում, ցենց ես ասեմ, թե պետքա գնամ, եթե ասենք գնում ես, ես սպեղ։ Ասենք ես ասում եմ, ինձ մեծ ամասությունը սա հայ էս քաղաքով մեկ ճանաչում են։ Թե պետքա գնամ, ասենք ես սիրում եմ իմ Երևանը։ Օ՜, այդ տասիճանի հայրենասեր են։ Էլ ինչ անսպասելի հայրենասիրական հակումներ ունեն տղեկը, աղջիկը։ Քաղաքացիները։ Ձեր երեխեքով հավաքում ենք, ասենք պետքա հրավիրում են, գալիս են կարողովտը խաշն գնում, ուտում ենք, դնես չի որ չենք ուտում։ Ես հենց նոր հասկացա գլոբալիզացիան որն է։ Որն է։ Պատկերացրու սենց խաշի սեղան ընդը բող, կողի, ծիծակ, ամեն ինչով ու 4 տրանսվեստիտ նստած են, սենց 4 լավաշը փրթում են խաշի մեջ։ Ահա։ Գլոբալիզացիա։ Արմ կոմեդին այսօր այսքանն էր։ Իսկ վերջում դիտեք վիդեոբոցը։ Ես ձեզ պաշտոնապես հավաստիացնում եմ, հայտարարում եմ, 2-3 տարի հետո այն օթը, որ դուք շնչում եք, դրա մեջ արդարության մասնավաժինը մեծանալու է։ Has such teeth dear and it shows them a pearly white just a jackknife where's all of my kid the baby and he keeps them out of sight. Սպասարկման բոլորդ ունես, այսինքն քեզ պետք է դզով փչող, քեզ պետք է բան մատորիստ, խադավիկ, էլեկտրիկ, հազար մի բան պետք է։ Շնորհակալություն ուշադրության։ Շատ կներեք, մհեր ուղակի պետք է հիմա գնա, բայց շնորհակալություն գալու համար եւ ձեր տեսակետը կիսելու համար։ Ինձ թվում է հերները, եթե ստեղ լինեն, շնորհակալ կներ։ Հա՞։ Այսինքն հա, եթե ստեղ ես դա, շնորհակալություն ասա։ Շնորհակալություն։